Սիրելի կանայք եւ աղջիկներ, այստեղ ես պատրաստել եմ մակարոնով հիանալի փլավ, ինչպես նաեւ կարելի է համարել աղցան, որը չափազանց առողջարար սննդարար է եւ վիտամիններով հարուստ։ Թե ինչպես են պատրաստել այն, պարզապես դիտեք մեր տեսանյութում։ Իսկ մինչ դիտելը չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Չմոռանաք կիսվել մյուսների հետ էլ, քանի որ կարուն է այսպիսի առողջարար սննդարար արժեքներ ունեցող կերակրատեսակներ պատրաստելու ձևերը թող ոչ ոքի բաց չթողնեն։ Այսպիսով դիտենք տեսանյութը։ Քանի որ այսօր կան գարնանային չափազանց շատ բարիքներ, ես կցանկանամ ձեզ հետ կիսվել մի յուրահատուկ կերակրատեսակով, թե ինչպես փլավով կարելի է պատրաստել յուրահատուկ աղցան կամ փլավը ինչպես կարելի է պատրաստել գարնանային տարբերակով։ Կարճ ասած, պատրաստում ենք գարնանային հիանալի փլավ։ Ուրեմն մակարոնը արդեն ես եպել եմ, հիմա կտեղափոխեմ այս ամանի մեջ, որպեսզի տեսնեք ինչքան հադիկ եպվել է, այնուհետև քերիչով կանցկացնեմ վարունգը, կկտրատեմ բիբարը, քերիչով կանցկացնենք նաև գազարը, կկտրատենք կանաչին, ինչպես նաև պոմիդորը եւ հետո առանձին ցես կներկայացնեմ, թե ինչպես է մեր փլավով հիանալի կերակրատեսակը ստացվում։ Հիմա փլավը ամբողջությամբ շուրջ տամ, տեսեք ինքը ինչքան հադիկ, շատ լավ ստացվել է մեզ մոտ։ Փլավ պատրաստելու տարբերակի հետ ես ձեզ ցույց եմ տվել, ծանոթացրել եմ, թե ինչպես են պատրաստում փլավ, որպեսզի լինի չափազանց հադիկ, բայց կարճնորից կներկայացնեմ, փլավը ես խարգում եմ ցետով, վրան ջուր ու աղ եմ լցնում, աղը փլավ մակարոնի վրա եմ լցնում եւ մակարոնից բավականին շատ չեմ քամում եւ միանգամից այդպես ստանում եմ։ Տեսեք ինչքան հադիկ ենք ստացել մեր մակարոնը։ Հիմա մյուս բաղադրիչները քերիչով կանցկացնենք, մեր մակարոնն էլ կսարճի եւ կշարունակենք հաջորդի գործընթացը։ Հիմա արդեն սոխը եւ մեկ կապոց խառը կանաչու կիսել եմ։ Ասեմ, որ վերցրել էի կես կապոց կանաչ սոխ եւ մեկ կապոց խառը կանաչի։ Եվ հիմնականում աշխատում եմ, որպեսզի միշտ խառը կանաչին շատ տեղադրեմ, որպեսզի ավելի վիտամիններով հարուստ դարձնի, ավելի սննդարար, ինչպես նաև երբ որ առնում եք աշխատեք ավելի շուտ վերացնել կանաչին, որպեսզի չփճանա։ Այնպիսի կերակրատեսակներ պատրաստեք, որ շուտ չփճանա։ Ճիշտ է, պահելու տարբեր եղանակներ կան, ամեն դեպքում կանաչեղենը այնքան թանկ չէ, որ պահեն քիչ օգտագործեն, կարող եք օրական մեկ կապոց գնել եւ ավելի արդյունավետ կլինի, քան թե առնեք մեկ շաբաթ օգտագործեք։ Կանաչեղեն այնպիսի բան է, որ նույնիսկ կարող ենք պարզապես հաց ու կանաչի ուտենք եւ շատ ավելի սննդարար լինի, քան հաց եւ խորոված կամ հաց եւ հավի միսը, որովհետեւ կանաչեղենը յուրահատուկ սննդային արժեք է իրենից ներկայացնում եւ չափազանց հարուստ է վիտամիններով։ Ամեն մի թարմ բանջարեղեն միշտ ունի յուրահատուկ սննդային արժեք։ Ահա, տեսեք ինչքան շատ է մեր կանաչեղենը։ Ուրեմն մեկ կապոց, մոտ մեկ կապոց խառը կանաչի, կես կապոց կանաչ սոխ։ Հիմա միանգամից կարող եք տեղափոխենք մակարոնի վրա։ Տեսեք մեր մակարոնը ինչքան հադիկ ու լավ է ստացվել։ Ահա։ Ինքը արդեն որոշ չափով պաղեց, հիմա կլցնենք սա արդեն մեր կանաչի վրա։ Հիմա ինչ ենք անում։ Քերիչով անցկացնում ենք գազարը եւ կտրատում ենք հավի միսը, որպեսզի երկուսը միասին նորից տապակենք ձեթի օգնությամբ։ Հիմա քերիչով նաև կանցկացնեմ արագ գազարը, այս տարբերակով 2 գազար։ Գազարը պարտադիր եպելու եմ, տապակելու եմ կամ ավելի շուտ գիտայով, որովհետև փլավի մեջ ում վիճակում այնքան էլ համեղ չի լինի, որքան որ մի փոքր տապակած վիճակում։ Ահա, հիմա գազարը տեղափոխում եմ հավայի մեջ, այնուհետև կտրատում եմ բիբար,
բարել եմ լցնում կեսը։ Տաբակում եմ, որպեսզի ինքը անուշ բույս տարածի, եթե տեսել եք իմ բրնձով պատրաստած այս կանանայի փլավը, տեսելի նույն տարբերակով եմ արել, որովհետև բիբարը յուրահատուկ բույս կտարածի ու շատ համեղ կդարձնի մեր կերակրատեսակը։ Բայց քանի որ բիբարը հում վիճակում ավելի առողջ արարի, մի կեսը կօգտագործեմ փլավի մեջ եփած վիճակով, մյուս կեսը հում վիճակով։ Միսը ես դեռով արարանում բավականաչափ եփել եմ, բայց ինքը էլի հում է։ Ուղղակի տակացրեցի, սառած էր։ Հիմա այս միսն էլ պետք է կտրատեմ եւ նորից լցնեմ այս տապակի վրա գազարի եւ մանր կտրատեմ, որպեսզի բոլորը միասին եփվեն։ Աշին պետք չէ մեզ կաշվից կառանձնացնենք։ Եթե ունեք հավի կրծքամիս, ապա հավի կրծքամիսը օգտագործելը ավելի շատ ավելի ճիշտ կլինի ու ավելի կհեշտացնի մեր գործը։ Օրինակ, հավի կրծքամիսը կարող է 5 րոպեում տերմոբարարանը եփի։ Ես ուղղակի զարմացած մնացի, երբ անցյալ անգամ պարզապես հալեցնում էի միսը եւ զարմացա, որ ինքը մոտ 5 րոպեում, որպեսզի ավելի ապահով լինենք, 8-ից 10 րոպե դրեք եւ կտեսնեք, թե ինչպես հավի կրծքամիսը արագ կեփվի։ Հիմա միսը բարակ կդորների եմ վերածում, որպեսզի ինքը շատ լավ եփվի։ Այսքանը մեզ բավարար է։ Հիմա սա էլ մանր կկտրատենք եւ կլցնենք գազարի եւ կանաչ պղպեղի կամ կանաչ բիբարի վրա։ Եվ լավ կտապակենք բոլորը միասին, որովհետև միսը ընդհանրապես ամեն տեսակի հիվանդության հարուցիչ է, դրա համար պետք է միսը չափազանց լավ եփել։ Ահա, այսպես կտրատած ինքն էլ աշտենկիսա եփ է շատ արագ կեփվի։ Իսկ եթե միսը լրիվ հում վիճակում կկտրատեք, ապա պարտադիր սկզբից միսը եփեք, հետո ավելացրեք գազարը եւ բիբարը։ Ասա տեղափոխենք։ Վրան էլ կլցնեմ նորից 1 սուրճի բաժակ-ցետ։ Հիմա արդեն դրել եմ գազօջախին, լցնում եմ մոտ 1 սուրճի բաժակ-ցետ եւ այս ամենը լավ խառնում եւ տապակում ենք։ Ահա։ Վերջ, տապակάμε։ Հիմա այսպես շարունակ խառնելով տապակում ենք թե միսը եւ թե բիբարը։ Լավ տապակում ենք։ Այսպիսով արդեն եփում է, մի փոքր երկար ենք եփում, որպեսզի միսը կիսահում վիճակից ստանա լրիվ եկան, ու արդեն յուրահատուկ բույր է տարածում, երբ որ բիբար ենք լցնում, բիբարի ռոտը բացվում է։ Ահա, հիմա տեսնենք, թե ինչպես են կիսելու պոմիդորը, բիբարումը եւ բիբարը, որպեսզի լցնենք այս մեջ մակարոնով գարնանային փլավի կամ աղցանի վրա։ Հիմա նորից այս խոշոր տարբերակով քերիչով կանցկացնենք շատ արագ վարունգը։ Վարունգը եթե նկատեցիք կեղևով եմ անում, որովհետև կեղևի մեջ չափազանց շատ են վիտամինները, քան վարունգի մեջ, դրա համար էլ ճիշտ կլինի, որպեսզի վարունգը միշտ օգտագործեք կեղևով։ Հատկապես այսպես որ քերիչով անցկացնում եք, ինքը բացարձակ կոշտություն էլ չի երևում։ Այնպես որ կարող եք անպայման այս տարբերակով օգտագործել, այսինքն կեղևի օգնությամբ։ Ահա։ Հիմա սա էլ վերջացրինք, մնաց մեզ կիսել պոմիդորը եւ բիբարը։ Բիբարը ինչպես եմ անում, բիբարը նորից կարող ենք շրջանացև կիսել, այսպես։ Հետո մեջի ինչպես որ եղավ, կիսվավ կամ չկիսվավ, դա կարևոր չէ։ Ահա։
այսպես օղակներով ինքը ավելի գեղեցիկ լավ կերևա։ Սա էլ այսպես մանր կկիսեմ։ Ինչպես ուզում եք մանր, ուզում եք ուղղակացև, կարևորն է որ շատ խոշոր չլինի եւ վերջ, ահա։ Երկու ցևը լինի կլինի, ինչ կա որ, ահա։ Կիսելու ցևից իրա բաղադրիչները չեն փոխվի եւ ամենակարևորը դա։ Հիմա պոմիդորն էլ կիսենք, պոմիդորը հիմիկվա քանի որ ցիկ է, ես միջուկը չեմ հեռացնում, բայց եթե արդեն սեզոնը եղավ, շատ պոմիդոր եղավ, օրինակ միջուկը կարելի է հեռացնել, որպեսզի շատ փափուկ չլինի ինքը։ Պոմիդորը այսպես բաժանում եմ 4 մասի, սա էլ եմ այսպես բաժանում մասերի։ Ինքը քանի որ պոմիդորը հալվելու, փխլվելու հատկություն ունի, այսպես եթե խոշոր էլ կդրատենք, ինքը հեշտությամբ ամեմի խառնելուց կվերածվի փոքրիկ մասնիկների։ Դրա համար էլ շատ չեմ մանրելու պոմիդորը մեր։ Հիմա արդեն այս բաղադրիչներն են պատրաստ, ինքը եփեք կարմրել է, վրան սև պղպեղ, կարմիր պղպեղ եմ ավելացրել, մի փոքր կծու եւ քափթր։ Արդեն տեսեք ինքը լավ կարմր է, տաբակվել է։ Միսը եւ մյուս բաղադրիչները։ Մնում է ավելացնել սա եւ այս մնացած պոմիդորը, որը կտրատեցինք։ Հիմա սա էլ կավելացնենք մեր փլաֆի զանգվածի վրա։ Ահա։ Ինչպես նաև կավելացնենք պոմիդորը։ Մնաց վերջում ավելացնել համեմունքներ, ընտանուրի վրա ավելացնում ենք համեմունքներ։ Կես թեյի կդալ սև պղպեղ, կարմիր քաղցր պղպեղ և կծու կարմիր պղպեղ։ Աղ շատ քիչ, որովհետև փլավի մեջ արդեն ես ունեի աղ լծրած կես թեյի կդալ։ Ահա։ Հիմա խառնում ենք և տեսնենք ինչպիսին կլինի մեր մակարոնով հիանալի աղցանը։ Տեսեք մակարոնը ամենակարևորը ճիշտ եփելն է մակարոնը, որպեսզի ինքը չկպնի իրար և այսպիսի հադիկ հիանալի տեսք ստանա։ Ահա։ Չեմ կարծում, որ ինչ-որ մեկը, եթե այսպես պատրաստեք այս տարբերակով ձեր ընտանիքի անդամներից ինչ-որ մեկը կարող է հրաժարվել այսպիսի համեղ, հիանալի սննդային արժեքներով հարուստ կերակրատեսակից։ Ահա, վերջ։ Սա լավ խառնում ենք հիմա, որպեսզի շատ լավ համեմվեն, բաղադրիչների համը մեկը մյուսին փոխանցվեն և կարող ենք արդեն հանգիստ մատուցել պաղ վիճակում, որովհետև պատրաստեցինք ձեթով, մակարոնը փլավ պատրաստեցինք նորից ձեթով, այնպես որ սա կարելի ավելի շատ համարել մակարոնով աղցան, քան գարնանային փլավ։ Չգիտեմ, երկուսն են ինչպես անվանենք, երկուս տարբերակներ շատ յուրահատուկ է այս կերակրատեսակին։ Հիմա այսքանը սիրելիներ ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ։ Հիմա մատուցեմ և կիսվեմ համի հատկություններով ևս, թե համով է, թե համով չէ, հա Դանջան։ Հիմա մնում է մեր այս հիանալի գեղեցիկ փլավը մատուցենք և վերջ։ Հիմա արդեն մեր մակարոնով փլավը լրիվ պատրաստ է, իսկ համի մեջ թող ասի իմ փոքրիկ տղաս, հա Դան։ Թե ինչ կասի իմ փոքրիկ տղաս։ Համով է, ահա։ Սիրելիներ, փոքր է ինքը կարծիքներ կլինի ավելի պարզ ու հստակ։